Օրվանորությունների ընդհանրացմամբ այսօրի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ, կարևորի մասին նախաքիրճ։ Փոսեր, ճաքեր ու ցեխապատ փողոցներ, մեղավորները քաղաքապետարանում։ Փոփոխված կարգը գլխացավանք, բժշկական թափոնների վերջին հանգրվանը։ Սպառնալիք չի պարունակել, սաստելու միտում է ունեցել, ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովի նախագահի պարզաբանումը։ Ջունգլիների մի մասն ապամոնտաժվել է, փախստականները ապաստարան են գտել կոնտեյներներում։ Բիզնես ոլորտը 21-րդ դարում, համաշխարհային չափանիշների հայաստանյան արտացոլանքը։ Լող առանց լողավազանի, մարզումների Գյումրվա տարբերակը։ Թողարկումը սկսենք տեղի նորություններից։ Մարտի 1-ից Գյումրիում կմեկնարկեն փողոցաշինության աշխատանքները։ Մինչ որոշ փողոցների հիմնանորոգման և նորոգման աշխատանքների մեկնարկը քաղաքի կենտրոնական փողոցներում իրականացվում են ժամանակավոր բնույթի փոսալցման աշխատանքներ։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը ճարտարապետարանների և Շիրակ ջերմուխկոյուղի փակբաժնետիրական ընկերության պատասխանատուների հետ հանդիպման ժամանակ հրահանգել է քաղաքի բոլոր փողոցներում վերացնել նախորդ տարիներից մնացած շինարարական թերությունները։ Գարունն իր հետ բացի թարմ շունչ բերելուց նաև ջրի երես է հանել շատ թերություններ։ Եթե ասում եմ, որ անձրևը մաքրում է բոլոր հետքերը, ապա այս պարագայում ծնհալից հետո փողոցներում առկա ճաքերն ու օրորորի ավելացող փոսերի քանակը Գյումրու քաղաքապետի աչքից չեն վրիպել։ Ես տարածում եմ այնպիսին, որ ցերեկը լինում էր հալոցք, գիշերը սարճում էր և այդ ուղղակի ասում է ասֆալտին ոնց որ թե քայքայում էր, դրա համար էլ փոքր փոսերի գոյանալը արդեն շինարարները նստած են, կհաստատեն, որ հիմնականում պատճառը եղել է այստան։ Թե քաղաքի փողոցների փոսերն ու ճաքերը վերացնելն ում խնդիրն է, քաղաքապետին քիչ է հետաքրքրում։ Մրցույթը շահած շինարարն է պատասխանատու։ Նախորդ տարվա աշնանը շահագործման հանձնված Նիզամի փողոցը որպես օրինակ է բերվում։ Շատ մեծ դժգոհություններ կա արդեն բնակիչների կողմից, հանձինս օրինակ Նիզամու փողոցի հետ կապված, Կամոյի փողոցի հետ կապված։ Դա ուղղակի ասում է ոնց որ թե ես մեր ընտանուր աշխատանքի մեջ երևի նման բացասական երևույթ երբեք չէ եղել այս տարիների ընթացքում։ Ճիշտ է, փողոցների քարապատման ծրագիրը փորձնական էր համարվում, բայց շինարարները որակ և երկարակեցություն էին երաշխավորել։ Շինարարությունն իրականացնող Չուբար Զարգարյանն էլ թեև չի արդարանում, բայց փորձում է սուբյեկտիվ փաստարկներ մեջ բերել։ Շապատի չդուք շմեկ նայենք, եղանակները գիչոնակ վերականգնենք կուշյատեղ, ես պանջեմ կտի, շատ նորմալ քարային աշխատանքները կարտարաստեն, թերություն կա ստացվավ, եղանակային պայմաններից դուրս գալու։ Ցերեկը հալավ, գիշերը սառը ծրեց, չորս չէր այդ մեջի զարուկին։ Հրաստորը դրա համար այդտեղից տակ չի նստի, կնուտը չի նստի, որ ասեմ քարը նստավ, հետո ծանր մեքենաների տակ էր այդ հատվածը։ Շինարարի հետ համաձայն չէ, սակայն քաղաքապետարանի բնակ կոմունալ տնտեսության և շրջակա միջավայրի պահպանության բաժնի պետ Կնյազ Մանասյանը։ Որևէ արտարածում այդտեղ չկա, չորանալու չգիտեմ ինչ եք կապած, որևէ արտարածում չունեք։ Իմ կարծիքով հավանաբար ավելի քիչ էր դեռ ցեմենտի քանակություն քիչ էր լցվող շարքի մեջ, առաջինը դա, որտեղ մնացած ինչ որ կար շոր այդ ջեղարանքները, որ մենք նայում ենք դեռ այդ ցեղը, որ բետոն ասենք, ռաստվոր ասենք, չգիտեմ ինչ անում ենք, բավականին թույլ է այս վիճակով։ Ֆակտորը կազմել։ Ֆակտորը միանշանակ կազմել։ Հա, կազմեք, ու բնական է մենք գումարը չենք վճարի, չենք վճարի, և այդ վերջնական, երբ որ մենք արդեն վերջնական բերեցիք, ասեցիք, որ նորմալ է, երաշխիքով մենք ընդունենք այդ փողոցը։ Չուբար, որ փողոցը քնացինք, հես գովեցի Չուբարի դեպի առաջտա։ Ինչ է, կարագուսի ուրեմն սրանից հետո որակ մրցույթը շահում է, ուրեմն որակով արել, հովիկ լսեցիք, հարգելիները լսեցիք, շինարարներ։ Մեկ անգամ եթե չվճարվեն անորակ աշխատանքի դիմաց, հաջորդ անգամ սխալը չի կրկնվի, ասում է քաղաքապետը և շարունակում հանձնարարականներ տալ ճանապարհ շինարարներին և Շիրակ ջերմուխ կոյուղի փակբաժնետիրական ընկերության պատասխանատուներին։ Լուրջ խնդիրներ ունենք, որպեսզի մենք կարողանանք և ջերմուխի փոսերը, և նաև այն փոսերը, որոնք գոյացել են, և չակա լծումները, և նաև նոր փողոցները, որոնք պետք է սարքենք, որպեսզի վեշտական կապիտալ սարքենք, հասկացանք, որ կապիտալ սարքեցինք ու խնդիր չունենք ճարամատահարման հետ կապված։ Մենք ունենք ծրագրով նախատեսված 1500 գծամետր ասֆալտապատման աշխատանքներ,
որոնք հիմնականում կապված են ծրագրի հետ, այն տնային միացումները, որոնք դուրս են մնաց այն ծրագրից, նախատեսված է թերությունների ակտով 65 տնային միացում, որի ընթացքում այդ ասֆալտապատման աշխատանքները անպայման վերականգնվում են։ Քաղաքապետի խոսքով Շիրակ ջրմուխ կոյուղի փակբաժնետիրական ընկերության հետ սրանից հետո պետք է աշխատել հստակ ժամանակացույցով, որպեսզի նորոգված փողոցները չքանդվեն ջրատար խողովակներ անցկացնելու նպատակով։ Իսկ առաջիկայում կանցկացվի ճանապարհաշինարարների մրցույթ, որտեղ կշահեն միայն իրենց արդարացրած շին կազմակերպությունները։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանեսյան, այսօր։ Փետրվարի 27-ին Գյումրիում աշխարհահռչակ ջազ դաշնակահար Տիգրան Համասյանի բարեգործական համերգի ընթացքում իրականացված հանգանակության արդյունքում տուփում հավաքվել է 546,110 դրամ։ 500,000 դրամ հատկացրել է Բալասանյան ընտանիքը։ Ավելի ուշ իմանալով տուփի պարունակությունը, Բալասանյանները 46,000 դրամ ավելացրել են իրենց նվիրատվությանը։ 500,000 դրամ է հատկացրել դերասան Հայկ Մարությանը, 1000 ԱՄՆ դոլար Գագիկ Շամշյանը։ 120,000 դրամ փոխանցվել է բանկային հաշվեհամարներից մեկին, տարբեր անձանցից։ 150,000 դրամ Հայաստանի Հանրապետության գյուղնախարար Սերգո Կարապետյանից։ Փետրվարի 28-ին Հյուսիսային պողոտայում Երևանը Գյումրիի կողքին է խորագրով բարեգործական համերգ է կայացել։ Հավաքված գումարը կուղվի գյումրեցի անոթևանների խնդրի լուծմանը։ Հիշեցնեմ, որ այս դրամահավաքի հեղինակը լուսանկարիչ ռեժիսոր Հայկ Բարսեղյանն է։ Նախատեսվում է մինչև մարտի 20-ը հանգանակել 120,000 ֆունտ ստերլինգ, այս գումարով գյումրեցի 13 ընտանիքի համար բնակարան կգնվի։ Դրամահավաքն ու գյումրեցի անոթևանները միջազգային լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում են։ Իրականացվելու է նաև հայտնի մարդկանց անձնական իրերի աճուրդ վաճառք, ստացված ամբողջ հասույթը ևս կուղվի բնակարանների ձեռքբերմանը։ 2008 թվականին առողջապահության նախարարի հրամանով սահմանվեց նոր կարգ՝ վարակիչ բժշկական թափոնների ախտահանման, այսինքն վարակազերծման եղանակի ու պայմանների վերաբերյալ։ Մեկ տարի անց Էջմիածնում կառուցվեց հայ-գերմանական համատեղ գործարան, որն էլ սկսեց զբաղվել վնասակար թափոնների ոչնչացմամբ։ Բուժ հաստատություններն այդ թվում մարզային պայմանագիր կնքեցին ընկերության հետ։ Շաբաթը 1-2 անգամ մեքենան Էջմիածնից հասնում է Գյումրի բժշկական թափոնները տեղափոխելու համար։ Հաստատությունների տնօրենները չեն դժգոհում, ասում են, իրենց գործն է շտացել է։ Հիմա միակ խնդիրը գործընթացի ծախսատար լինելն է։ Ներարկիչներ, վիրակապեր, գիպսակապեր, օրգանական մնացորդներ, ժամկետանց դեղորայք ու ելի մի շարք բժշկական թափոններ մինչև 2008-2009 թվականները ոչնչացրել են բուժ հաստատությունները։ Այն ժամանակ հիվանդանոցներին կից հատուկ առանձնացված տարածքներում կային խորը փորված հորեր, որտեղ էլ այրում կամ թաղում էին դրան։ Լինում էին նաև դեպքեր, երբ թափոնները հայտնվում էին կենցաղային աղբարգղերում՝ ի ցույց ու ի տես բոլորի։ Այսինքն սա առաջին հայացքից հեշտ թվացող և միևնույն ժամանակ ոչ ծախսատար, բայց մեծ վտանգով հղի գործընթաց էր։ Ընդհանրապես, երբ բժշկական թափոնները և կենցաղային թափոնները իրենց մեջ պարունակում են մի շարք սինթետիկ միացություններով հատվածներ, սովորական պայմաններում այրերից դրանք մինչև վերջ չեն այրվում և առաջանում են միջանգյալ միացություններ, նիտրոֆուրաններ, դիօքսիններ և այլ պոլիարոմատիկ միացություններ, որոնք մարդու առողջության համար շատ վտանգավոր են և որոնք կայուն օրգանական աղտոտիչներ են։ Նախկինում գործարաններ չկային, որոնք զբաղվեին թափոնների վնասազերծմամբ։ Շղթայի բոլոր օղակները աչքի էին փակում խնդրի վրա։ Հիմա ասում են, այլ առաջվանը չէ, թափոնների տեղափոխման քաղաքակիրթ մոտեցում է մշակվել։ Սոնա Թումասյանը մեզ ուղեկցում է Գյումրու ծննդատան թափոնների ժամանակավոր պահման վայր, այստեղ բոլորի մուտքը խստի վարքելված է։ Ձեռնոց, խալատ, բերանակալ, սրանք պարտադիր պայման են սենյակ մուտք գործելու համար։ Գյումրու ռեժիմը սառնարանն է, սառցախցիկն է, որ ապահովում է նյութի սառեցումը որոշակի 1 կամ 2 օր ժամանակահատվածով։ Պայմանները իդեալական չեն, բայց բավարարում են մի քանի օր թափոնները պահելու և տեղափոխելու համար։ Մեկ անգամյա օգտագործման արկղերն ու տարաները տեղադրված են բաժանմունքներում, 24 ժամվա ընթացքում տեղափոխվում են ժամանակավոր պահման վայրեր, որից հետո շաբաթը 1-2 անգամ մեքենան Էջմիածնից գալիս ու դրանք տեղափոխում է գործարան, որտեղ այրման եղանակով ոչնչացվում են։ Իսկ մինչ այդ բժշկական կազմից պահանջվում է առավելագույն ուշադրություն հնարավոր ռիսկերից խուսափելու համար։ Մելսիդա Գալոյանը մեզ բացատրում է, թե ինչպես կարելի է կանխել վարակվելու վտանգը։
Եթե հանգած ներարգիչը անզգուշ օգտագործելու ժամանակ որևիցե անգամ բուժ քրոջ մատը կծակի, այդ ժամանակ ամիջապես 7 պետադինով ախտահարվում է ու մոդենում ենք վիրակաբական կաբինետը առաջի օգնություն ցույց տալու համար։ Սրածայր բժշկական թափոնները իրենց վտանգավորությունն ինչու՞ն է։ Ասենք դա կարող է վնասել մատը, կարող է ասենք վարակված հիվանդից նույն ինֆեկցիան, նույն վարակ անցնել բուժ պերսոնալին, իսկ բուժ պերսոնալը հանդիսանում է պոտենցիալ վարակակիրներ։ Փոփոխված կարգը, սակայն, կարծես գլխացավանք է բուժ հաստատությունների համար, բանն այն է, որ սա ծախսատար գործընթաց է եւ բավական մեծ գումար է տանում հաստատությունների բյուջեներից։ 1 կիլոգրամ թափոնն արժե 500-ից 800 դրամ, կախված տարվա եղանակից ու ծանրաբեռնվածությունից, օրինակ բժշկական կենտրոնը տարեկան ունենում է 5 տոննա եւ ավելի բժշկական թափոն, որի տեղափոխման համար ընկերությունը փոխանցում է 4 միլիոն դրամ։ Հարցնում եմ Արմեն Իսահակյանին, արդյոք Զարթուղի ճանապարհներ չեն գտնում թափոններից առանց գումար ծախսելու ազատվելու համար։ Հսկողություն կա առողջապահության նախարարությունից, բարբերաբար նաև այդ թափոնների շարժը հենց ներհիվանդանոցային շարժը կա, հետո դա ստուգելը շատ հեշտ է, կա հիվանդի քանակ, որը բարգել է, կա միջինը, մենք նաև պատկերացում ունեն ինչ քաշ պետք է լինի։ Կա պայմանավորվածություն, կիլոգրամ քշերին հաստոկումաների հետ կախված է և պլուս անձնակրերի անձնագրավորմամբ հետ կապված գումարները բավական թիվ են, և եթե հիմնարկը, որը չունի բուջեի մեջ նախատեսված նման կետեր և լրացույց ծախսը, բավականաչափ կարող է գումար կազմել։ Խնդիրը լուծված է, գալիս են մարդիկ իրենց մեքենաներով, թափոնները տանում են, այստեղ ես և դուք խնդիրներ կարծես չունենք հիմա, և այդ խնդիրները խնդրահարույթ չի, թե հիմա թափոնները այստեղ կայրեն, թե Էշմիածնում կայրեն, թե Արարատում կայրեն։ Բուժ հաստատությունների ղեկավարները հակառակ կարծիքին են, ասում են ճանապարհածախսն ու վառելիքը գնագոյացման բավական մեծ մաս են կազմում։ Տեղում կրեմատորիա ունենալը կթեթևացներ բժշկական հաստատությունների ֆինանսական բեռը։ Նման միտք կար, մինչ պաթոլոգոանատոմիական լաբորատորիա կառուցել կամ նոր շենք տեղափոխվելը։ Հիմա պարզվում է, դա թանկ նախագիծ է, պետ բյուջեից այդ նպատակի համար գումարներ չեն նախատեսվում։ Առողջապահության վարչության պետն ասում է, գուցե գտնվեն գործարարներ, ովքեր ցանկություն կունենան մեր մարզում գործարան կառուցելու շահավետ բիզնեսով զբաղվել։ Անի Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր հարկադիր կատարող արտարադատության գեներալ-մայոր Միհրամ Պողոսյանն այսօր հրամաններ է ստորագրել։ Հրամանների համաձայն աշխատանքից հեռացվել է Շիրակի մարզային բաժնի պետ, արտարադատության փոխգնդապետ Գեղամ Մաթևոսյանը։ Այս մասին հայտնում են դատական ակտերի հարկադիր կատարումն ապահովող ծառայության միջազգային հարաբերությունների և հասարակայնության հետ կապերի բաժնից։ Գլխավոր հարկադիր կատարողի մեկ այլ հրամանով Արագածոտնի մարզային բաժնի պետ, արտարադատության մայոր Գևորգ Դումանյանը նշանակվել է Շիրակի մարզային բաժնի պետի պաշտոնում։ Անցած շաբաթավերջին Կալանքից ազատ արձակված քաղաքացիական ակտիվիստ Վարդգես Գասպարին այսօր իր գործով դատական նիստի ժամանակ 6 ժամով հեռացվել է դատարանի դահլիճից նիստը խանգարելու համար։ Գասպարին կրկին պարկել էր դատարանի դահլիճում, հրաժարվելով ենթարկվել դատավորի և կարգադրիչների հրահանգներին։ Երևանի Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Նելի Բաղդասարյանը նաև երկու անգամ նկատողություն է հայտարել ակտիվիստի պաշտպան Տիգրան Եգորյանին նույն դատական նիստը խանգարելու պատճառաբանությամբ։ ՀՀԿ խմբակցության պատգամավոր Շուշան Պետրոսյանի առաջնական էթիկայի խախտում չէ նման որոշում է կայացրել այսօր ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովը, վերջապես քննելով պատգամավորի դեմ ստացված դիմումը։ Էթիկայի հանձնաժողովի նախագահ Խոսրով Հարությունյանը պարզաբանել է, որ Շուշան Պետրոսյանի խոսքը սպառնալիք չի պարունակել, միայն սաստելու միտում է ունեցել։ Ինչ արձանագրեց հանձնաժողովը նախ այս, եթե կարելի ասել, երկխոսությունը տեղել մեծ սոցիալական ցանցերի, որտեղ ձևորվում են բացառապես միջանձնային հարաբերություններ, և թեպետ դրանք իրենց էությամբ հրապարակային են, բայց այդուհանդերձ շատ միջանձնային, սա մեկ։ Երկրորդը, մենք նույնիսկ կոնսուլտացիա ենք արել, խորհրդատվություն ենք ստացել որոշ փաստաբաններից, հասկանալու համար որ դեպքում, որ պարագայում աչքերդ կհանեմ կամ լակոտ արտահայտությունները կարող է դիտվել որպես սպառնալիք։ Համենայնպես այդպես էին առաջարկում, որ մենք որակենք։ Ուրեմն բոլոր փաստաբանները, ում հետ ես ինքս անձամբ խոսել եմ, միաբերան, չասենք միաբերան, հիմնականում փաստում են հետևյալը, որ տվյալ պարագայում հաշվի առնող Շուշան Պետրոսյանի էությունը, իսկ
ազգային ժողովի պատգամավորից բացի մշակույթի գործիչ եւ այլն, հա, նրա խոսքերը չի կարելի որևէ կերպ վերակել որպես սպառնալիք։ Նրա խոսքերը, ինչպես ինքը Շուշանն էր ասում, մենք նույնպես ընդունում ենք, որպես այս նման կարգի մոտեցումները սաստելու, կտրուկ սաստելու փորձ։ Այդ թվում լակոտ արտահայտությունը։ Թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ Ջունգլիների մի մասն ապամոնտաժվել է, փախստականները ապաստարան են գտել կոնտեյներներում։ Բիզնես ոլորտը 21-րդ դարում, համաշխարհային չափանիշների հայաստանյան արտացոլանքը։ Լող առանց լողավազանի, մարզումների Գյումրվա տարբերակը։ Իրավիճակը սահմանին հանգստյան օրերին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապանների ուղղությամբ արձակել է ավելի քան 1100 կրակոց, այս մասին տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամլոյցարայությունը։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը վստահորեն կատարում են իրենց առջև դրված մարտական խնդիրը և խիստ անհրաժեշտության դեպքում դիմում պատասխան գործողությունների։ Փետրվարի 29-ին Ժնևում ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 31-րդ նստաշրջանի շրջանակներում արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը հանդիպել է Ավստրալիայի մարդու իրավունքների հարցով հատուկ բանագնաց Ֆիլիպ Ռադոկին։ Էդվարդ Նալբանդյանն ու Ռադոկն անդրադարձել են միջազգային կազմակերպություններում փոխգործակցության սերտացման առնչվող հարցերի։ Հանդիպմանը քննարկվել են երկկողմ հարաբերությունների զարգացման ուղղությամբ ձեռնարկվելի համատեղ քայլերը։ Կարևորվել է բարձրաստիճան այցելությունների կազմակերպումը։ Աշխատանքային այցի շրջանակներում Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը հանդիպել է նաև ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատար Զեյդ Ռաադ Ալ-Հուսեյնին։ Հանդիպմանը քննարկվել է մերձավոր արևելքում տիրող իրավիճակի հետևանքով մարդու իրավունքներին, փոքրամասնություններին առնչվող խնդիրների և դրանց լուծման ուղղությամբ ձեռնարկվող քայլերը։ Այս առումով նշվել է, որ Հայաստանը ապաստան է տվել Սիրիայից ժամանած շուրջ 20,000 փախստականների։ Զրուցակցի խնդրանքով Էդվարդ Նալբանդյանը ներկայացրել է նաև Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման ուղղությամբ Հայաստանի և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից գործադրվող ջանքերը։ Սիրիայում հրադադարի մասին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Կի Մունը հայտարարել է, որ զինադադարի ռեժիմն ընդհանուր առմամբ պահպանվում է, չնայած տեղի ունեցած մի շարք միջադեպերին։ Մեծ հաշվով ռազմական գործողությունները դադարեցնելու ռեժիմը պահպանվում է, չնայած այն հանգամանքին, որ մենք գրանցել ենք մի քանի միջադեպեր, ասել են Սիրիայի աջակցության խմբի նիստի մեկնարկից առաջ։ Գլխավոր քարտուղարի խոսքով Սիրիայում աշխատանքային խումբը փորձում է համոզվել, որ հրադադարի ռեժիմը կարող է շարունակվել։ Ավելի վաղ Պան Կի Մունը հայտարարել էր, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի իրականացումը դարձել է լավագույն հնարավորությունը երկրում բռնության մակարդակը նվազեցնելու համար։ Այսօր ցերեկը Բաղդադում տեղի ունեցած ահաբեկչության զոհերի թիվը գերազանցել է 70, ՌԻԱ Նովոստին հայտնում է, որ կա նաև ավելի քան 100 վիրավոր։ Ավելի վաղ զանգվածային լրատվամիջոցները հայտնել էին 2 տասնյակ զոհերի մասին։ Բաղդադի Մադինեթ Ալ-Սադր շիական թաղամասի շուկայում որոտացած 2 պայթյունների պատասխանատվությունը ստանձնել է Իսլամական պետություն խմբավորումը։ Ֆրանսիայի իշխանություններն ապամոնտաժել են Կալե քաղաքում գտնվող ջունգլիներ անվանումով հայտնի փախստականների ճամբարի մի մասը, որտեղ բնակվում էին հազարավոր մարդիկ։ Ճամբարի ապամոնտաժման հետևանքով անօթևան մնացած փախստականները ժամանակավոր ապաստարան են գտել ծովով բեռների փոխադրման համար նախատեսված հսկայական կոնտեյներներում։ Հայտնի է, որ Ֆրանսիայի իշխանությունները մինչև երեքշաբթի ժամանակ են տվել ճամբարում մնացածներին տարածքում խփված վրանները լքելու համար։ Ջունգլիների այդ հատվածը ևս ենթակա է ապամոնտաժման։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնի բրիտանացի դերասան Ջուդ Լոուն այցելել էր այս ճամբար ու կոչ արել Ֆրանսիայի իշխանություններին չքանդել ճամբարն ու հուսալքության չմատնել, առանց այդ էլ տուժած փախստականներին։ Կոսովոյի խորհրդարանի պատգամավորները նախագահի պաշտոնում են ընտրել դեմոկրատական կուսակցության առաջնորդ Հաչիմ Տաշիին։ Նա զբաղեցնում էր փոխվարչապետի և արտաքին գործերի նախարարի պաշտոնները։ Տաշին ընտրվել է խորհրդարանի քվեարկության 3-րդ փուլի արդյունքում։ Առաջին 2 փուլում նրա թեկնածությունը բավականաչափ ձայներ չէր հավաքել։ Ընդդիմադիր պատգամավորները փորձելով ընդհատել քվեարկությունը կրկին արդյունքաբեր գազեն կիրառել, ինչից հետո նիստը ժամանակավորապես ընդհատվել է։ Նախ 7 ընդդիմադիր են հեռացվել նիստերի դահլիճից, ապա այն լքել են ընդդիմադիր բոլոր պատգամավորները։ Արդյունքում 120 տեղանոց խորհրդարանում Տաչիի օգտին քվեարկել է 71 պատգամավոր դեմ 10։ Նույն ժամանակ ընդդիմության կողմնակիցները մայրաքաղաք Պրիշտինայի կենտրոնում բողոքի ակցիա են անցկացրել, պահանջելով կառավարության հրաժարականը։ Ոստիկանները ցուցարարներին ցրելու համար արդյունքաբեր գազ և ջրցան մեքենա են կիրառել։
Դարի պահանջին համահունչ մեծանում է կայքերի նկատմամբ հետաքրքրությունը, որով է ոլորտի կամ բնակավարի մասին նույնիսկ ամենաչնչին տեղեկատվությունը պետք է զետեղված լինի համապատասխան կայքում։ Գյումրիում սակայն խնդիր կա, կայք ստեղծելը շատերի համար անհրաժեշտություն չի դիտվում։ Օնլայն աշխարհի պահանջները Հեղին Մանուկյանի տեսանյութում։ Նորավոչ հագուստ, պայուսակներ, կոշիկներ, հազարումի անհրաժեշտ իրերը գնելու համար հիմա պարտադիր չէ երկար ժամանակ տրամադրել տարբեր խանութներ այցելելու ընտրություն կատարելու համար։ Այս ամենն ամենայն մանրամասնությամբ տեսքային ու գնային բազմազանությամբ տեղադրված է ինտերնետում։ Գովազդի այս հյուրատեսակ ձևը բավականին տարածված է հիմա։ Շատերը բիզնես ունենալու ու նույնիսկ չունենալու դեպքում իրենց գործունեությունը ներկայացնելու համար ստեղծում են համապատասխան կայք։ Եթե դուք չկաք ինտերնետում, դուք չկաք բիզնեսում։ Բայց շատերը նաև ոչ միայն իրական կյանքում են բիզնես առաջ տալիս, այսինքն շատ մարդիկ կան, որ ինտերնետ խանութներ են բացում իրական կյանքում հստակ բիզնես չունենալով, նրանք վաստակում են այդ գումարը կոնկրետ միայն վիրտուալ աշխարհում։ Բիզնեսը զարգանում է իշնորիվ օնլայն համակարգի և հատկապես ներդրողների, ինչպես նաև այն տուրիստները, այն մարդիկ, որոնք գալիս են Գյումրի, գալիս են Հայաստան, և պետք է ինֆորմացված լինեն ներկա ցանկացած տեսակի բիզնեսի մասին։ Դա գերխնդիր է ներկայացնում իրենից ունենալ վեբ կայք։ Լևոնն արդեն 6 տարի զբաղվում է օնլայն բիզնեսի զարգացմամբ։ Տարեց տարի մեծանում է կայքերի նկատմամբ հետաքրքրությունը, բայց դա դեռ բավարար չէ։ Շատերը պարզապես չեն կարևորում կայքի ստեղծումը։ Բիզնեսն առանց կայքի գրեթե անհնար է պատկերացնել։ Կայքերի ստեղծումը դարի պահանջն է։ Կայքը մի դաշտ է, որտեղ ներկայացված են տվյալ գործի կամ բնակավարի հետ կապված մանրամասնությունները, նաև միջոց է այն հասանելի դարձնելու հասարակությանը։ Շատերի հետ խոսելիս երբեմն նրանք այնպիսի կարծիք են ասում, որ մենք շատ քիչ վաճառք ունենք, Գյումրին փոքր քաղաք է և մեզ համար դա անհրաժեշտություն չէ։ Ցավոք, դա պետք է ես հակադարձ կարծիք հայտնեմ, որ դա իրենց համար շատ մեծ անհրաժեշտություն է, քանի որ դա կարող է այդ փոքր գումարը, որոնք իրենք կներդնեն կայք ունենալու համար, նրանք այդ գումարը միանշանակ հետ կգա ժամանակի ընթացքում։ Մեր գործնեության ընթացքում, օրինակ, մի քիչ հասկացողական մասն է քիչ տվյալ պատվիրատուների հետ, այսինքն մարդիկ չեն պատկերացնում, թե ինչի համար են վճարում կոնկրետ այդ գումարը, ընդհանրապես չեն պատկերացնում, թե ինչ գումարով նրանք ինչ կարող են ստանալ։ Ցանկացած լուրջ ընկերություն պետք է ունենա իր պաշտոնական կայքը, որի մեջ կլինի ինֆորմացիա, թե ինչի համար է բացվել այդ կայքը, ինչ նպատակի համար պիտի ծառայի, ինչ է իր մեջ պարունակում, ինչ լսարանի համար է աշխատում։ Այսօր անհնար է պատկերացնել որևէ բնակավար առանց կայքի գոյության, հատկապես լրատվամիջոցների պարագայում դա անհրաժեշտություն է։ Միայն կայքի առկայության պարագայում հնարավոր է իրադարձությունն ընդամենը հաշված վայրկյանների ընթացքում ներկայացնել լսարանին։ Եթե լրատվամիջոց ուզում է, որ լուրերի տարածումն ավելի մեծ լինի, լսարանը ավելի ընդլայնված, իմ կարծիքով կայքը հենց այդ նպատակի համար կարող է ծառայել։ Այսինքն մենք չենք բավարարվում միայն հեռուստատեսությամբ և հեռուստադիտողներով, մեզ պետք է ավելի մեծ լսարան, որովհետև տարածենք մեր ինֆորմացիան, տեղեկատվությունը, և այդ նպատակի համար կարող է ծառայել Facebook սոց կայքը։ Style Media.am կայքն այն մեդիա ոլորտում գործող ընկերության բացառապես նոր մոդել է, որն առաջարկում է ոճային և կրեատիվ լուծումներ անգամ ամենապարզ հարցերի. Ձայնա, տեսա, ֆոտոարտադրություն, գովազդային և սոցհոլովակներ, հաղորդումներ, տեսահոլովակներ, բավերագրական ֆիլմեր։ Հիմա երիտասարդները հիմնականում հեռախոսներ, պլանշետներ, նոթբուքեր չէ, իրենց հետ ման են տալիս, դա ավելի հարմար կլինի, որովհետև ավելի տեղեկացված կլինեն և օգտատերերը շատ կլինեն, ասենք։ Դրա համար ավելի ճիշտ կլինի, որ լրատվամիջոցները նույնպես ունենան կայքեր։ Կայքը պետք է լինի գեղեցիկ ձևավորված և օգտատերերի համար մատչելի։ Կայքի ստեղծումը որքան էլ գրավիչ է, այն ֆինանսական մեծ ներդրումներ է պահանջում։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։
Տեղի մարզական ոլորտի խնդիրներից մեկը՝ Գյումրու լողավազանը, որը միակն է տարածաշրջանում ձմռան ամիսներին չի գործում ջերուցման խնդրի պատճառով։ Հարցը իսկական գլխացավանք է դարձել մարզադպրոցի անձնակազմի համար, առջևում նոր մրցումներն են։ Գյումրեցի լողորդները հույս ունեն, որ մինչև առաջիկա մրցումները կհասցնեն օգտվել լողավազանից։ Գյումրու լողի համալիր մարզադպրոցը վերապացվել է 2013 թվականին։ Վերանորոգման աշխատանքների համար ծախսվել է մոտ 10 միլիոն դրամ։ Նույն տարում կառուցվել է նաև փոքր լողավազան նախադպրոցականների համար։ Նպատակը մեկն է եղել՝ ստեղծել մարզումային լավ պայմաններ մարզաձևը մարզում զարգացնելու համար։ Չնայած կատարված աշխատանքին և ծախսված գումարներին, կան խնդիրներ, որոնք պակաս կարևոր չեն, առանց որոնց լուծման հնարավոր չէ արդյունքների հասնել։ Հիմնահարցը ծմերային մարզումներն են։ Տարված ցուրտ եղանակին լողավազանից հնարավոր չէ օգտվել։ Կա ջերուցման խնդիր, որը մինչ օրս չի լուծվել։ Գյումրու լողի համալիր մարզադպրոցի սաներն են։ Տպավորություն է կարծես գտնվում ենք ոչ թե լողավազանում, այլ ծանրամարտի կամ ամշամարտի մարզաթաղալիճում։ Այսպես են նրանք պատրաստվում կարնանակայանալիք մրցումներին։ Ճիշտ է, լողի բացակայությունը կա, բայց երեխաներին տեղափոխեցինք տրենաժորնի զալերը։ Բանակցությունները գնացել են, բնականաբար մենք խոսացել ենք այդ թեմայի շուրջ և քաղաքապետի հետ է եղել այդ խոսակցությունները, այնտեղ տեխնիկական խնդիրներ կան, որը մենք իրականում լուծում ենք տալիս։ Թանգաժեք մարզաձև է, որովհետև կապված է ջրի, էներգիայի, գազի հետ, տվերջը ջուրը ինքիանով չի տականում։ Կամարզումային համալիր ծրագիր, որն առանց լողավազանի հնարավոր չէ կյանքի կոչել։ Պատկան մարմինները քաջատեղյակ են խնդրին, ասել են կլուծեն։ Փաստն այն է, որ լողի համալիր մարզադպրոցի մարզիկները ևս մեկ ծմեր կլորեցին առանց լողավազանի։ Չիրագի մարս մի հատ լողավազան, ես չեմ պատկերացնում, ես մի լողավազանը պահել հնարավոր չէ ծմերը։ Միանշանակ պետք է լուծումը գտնենք և այդ հարցին լուծում տանք, ինչի մասին է խոսքը։ Մինչ գյումրեցի լողորդները մարզադպրոցի երկրորդ հարկում մարզվում են պատկերացնելով, որ լողավազանում են, ներքևում ջրի մաքրման աշխատանքներով են զբաղված մարզադպրոցի աշխատակիցները։ Ջրի մաքրման համար ամեն շաբաթ, որ շաբաթը մեկ անգամ կենենք պիլասոս, որսենք ծամուն է, մազ է, սաղ բոլոր է, սանտավիգ է, մեկ է կա սանտավիգով գմետնի պան, հավակենք, որ ջուրը միշտ մաքուր է։ Ամեն օր սենք չապումները կենենք, տեստ կենենք, տեստի հետևանքով մենք որոշենք, սենք ինչքան քլոր, 10, ինչքան pH 10, որ ջուրը սենք մաքուր եղնի, վտանգավոր չեղնի բարաբոր լողծողների մոտ։ Չնայած դժվարություններին հոսքը դեպի մարզադպրոց չի պակասում, հակառակը գնալով ավելանում են, լողով զբաղվողների թիվն անհամեմատ մեծ կլինի, եթե լողավազանը գործի ամբողջ տարի, ի վերջո լողն օգնում է ունենալու առողջ ու խելացի սերունդ։ Հանայի սեպել եմ լողի, քանի որ մտածում եմ, որ լողը ամենաառաջինը թա առողջությունն է։ Գլխի մազերի արմատներից բռնած, ինչև ոտքի բուտ մազերը աշխատում են։ Ես լողնալու ժամանակ բոլոր մկաններն են մասնակցում։ Օրինակի համար իմ սեփական փորձից ասեմ, որ մենք ձերս մնացինք այս վիրուսներից, չհիվանդացանք, ու մեր պայքարը հիմնականում այն է ծնողների, որ մեր լողավազանը աշխատի ամբողջ տարին։ Բոլորին խնդրեմ, արեք առաջի հերթին լողնալ գիտենալը, մնացածը համաչափ զարգանալը։ Առջևում նոր մրցաշրջանն է, մարզիչները հույս ունեն, որ կոնե մինչև առաջիկա մրցումները կհասցնեն օգտվել լողավազանից և լավ մարզավիճակով կներկայանան հանրապետական ստուգատեսին։ Հապետարությունյան Խան Հովանիսյան այսօր։ Եվ վերջում կինոաշխարհի ամենահեղինակավոր մրցանակաբաշխության մասին՝ Լոս Անջելեսում տեղի ունեցել Օսկարի 88-րդ մրցանակաբաշխությունը։ Տարվա լավագույն ֆիլմը ճանաչվել Թոմաս Մաքարթիի ուշադրության կենտրոնում ֆիլմը։ Տարվա լավագույն դերասան անվանակարգում հաղթել է հոլիվուդյան հայտնի դերասան Լեոնարդո Դի Կապրիոն, փրկվածը ֆիլմում Հյու Գլասին մարմնավորած գլխավոր դերի համար։ Երկրորդ տարին անընդմեջ լավագույն ռեժիսոր անվանակարգում մրցանակի է արժանացել Ալեհանդրո Գոնսալես Ինյարիտուն դարձյալ փրկվածը ֆիլմի համար։ Տարվա լավագույն դերասանուհին Բրի Լարսոնն է սենյակը ֆիլմի գլխավոր հերոսուհին։ Կարմիր գորգ, արևոտ եղանակ ու ոչ մի խնդիր աշխարհի հայտնի դիզայներների շքեղ հագուստները հանդիսատեսին ներկայացնելու համար։ Ֆիլմ աշխարհի ամենահեղինակավոր մրցանակաբաշխության սկիզբն ավանդական է։ You're always worth it, and you deserve it, the way you work it, I'll be
անսովոր են մտնոլորտում թեժացող խոսակցությունները, մեղադրանքներն ու բոյկոտի կոչերը։ Անկախ գույնս գույն զգեստներից Օսկար 2016-ը չափից դուրս սպիտակ է։ Անվանակարգերում սևամորթներ ներկայացված չեն։ Ամերիկյան կինոակադեմիայի ամենանշանակալի իրադարձության կազմակերպիչներին մեղադրում են ռասայական խտրականության համար։ Դիտմամբ կամ պատահաբար Օսկարի 88-րդ մրցանակաբաշխության հանդիսավարը հայտնի դերասան Քրիս Ռոքն է։ Չորս սպիտակությունը մեկ անգամ չէ, որ սպիտակազգեստ ձևամորթի համար կատակելու թեմա դարձավ։ Հոլիվուդը ռասիստ է։ Այո, դա այդպես է գրողը տանի։ Ասացին, խոսեցին, ծիծաղեցին ու անցան գործի։ Հոլիվուդի Dolby դահլիճի բեմին վերջակետ է դրվում վերջին շրջանում ամենակննարկվող թեմային։ Leonardo DiCaprio. DiCaprio-ն վերջապես հարթակ է բարձրանում, այնքան սպասված արցանի կստանալու համար։ Դահլիճը նրան ողջունում է հոտնկայս։ Thank you all so very much. Նա տարվա լավագույն դերասանն է փրկվածը ֆիլմում գլխավոր դերի համար Տիտանիկի սկզբի Wall Street-ի գայլի Արյունոտ Ադամանդի աստղը բեմին հիշեցնում է։ Հաջողության հասնելու գրավականը լավ թիմում աշխատելն է եւ օգտագործում հարթակը գլոբալ տաքացման մասին մեկ անգամ եւս ահազանգելու համար։ It is the most urgent threat facing our entire species. Գլոբալ տաքացումն իսկապես վտանգ է, որը սպառնում է աշխարհին ու համայն մարդկությանը։ Մենք պետք է համախմբվենք ու աշխատենք միուղությամբ այն հաղթահարելու համար։ Տարվա լավագույն դերասանուհին Բրի Լարսոնն է սենյակը ֆիլմում դերի համար։ Լավագույն ֆիլմը ճանաչվել Թոմաս Մքարտի ուշադրության կենտրոնում էկրանավորումը։ Երկրորդ տարին անընդմեջ լավագույն ռեժիսոր անվանակարգում մրցանակի է արժանանում Ալեխանդրո Ինյարիտուն փրկվածը ֆիլմի համար։ I just want to say good night. This has been an amazing experience. Գրիգոր Արությունյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Սա այսօրի ձմռան վերջն ազդարարող թողարկումն է, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։